horses. Շատ ապրես, հիմա ոնց ենք անելու, եղինջը ծակծկում է. Տատ, վերջապես երբ ենք կտրելու ես զզվելի եղինջի թուպը? Ինչեր ես խոսում, եղինջն աշխարհի ամենաօգտակար բույսերից մեկն է. Օրինակ ես չգիտեի. Իսկ գիտեք, թե եղինջից ինչ համեղ կերակուրներ են պատրաստում? Ապուրներ, աղցաններ. Ուզում եմ, եղինջով աղցան եմ ուզում. Կստանաս քո աղցանը. Ես գնացի խանութ, իսկ դուք առայժմ պաղպաղակ կերեք, բայց չափը չանցնեք, թե չէ կհիվանդանաք։ Ուրա, պաղպաղակի մեջ եղինջ չլցնենք, օգտակար է։ Մինչև տատիկի գալը մենք մի քիչ կփորձենք ու վերջ։ Իսկ ձեռքներդ լվացել եք։ Պաղպաղակը պետք է դանդաղ ուտել, թե չէ կոկորդը կցավի։ Բաց թողեք, վերջ թողեք տուրիստեղ պաղպաղակը։ Բաց, բաց թող։ Ինչ է կատարվում էստեղ։ Մենք ուղակի մի քիչ համտեսեցինք։ Երեխան մի ամբողջ դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Պոչի շրջանում մի տեսակ դող եմ զգում։ Ապցի! Տեսար, զգուշացնում էի, չէ։ Իսկ հիմա երկուսը տեր հիվանդացել եք։ Մենք գնում ենք օգնություն կանչելու, իսկ դու, եթե պետք լինի, կթաքնվես ծածկոցի տակ։ Բա ոտքերը ինչ ենք անելու, այն երևում է։ Ոտքերս մատով անգամ չդիպչեք։ Ապցի! Թորնիկս, քեզ համար մեղրով թեյ եմ բերել։ Տեսնես ակնոցներս որտեղ եմ թողել, այսպես ոչինչ չեմ տեսնում։ Երեխայի ոտքերը սառել են, ամբողջովին կապտել են։ Մեկ ոտք, երկու ոտք, երեք ոտք, չորս ոտք, չի կարող պատահել։ Մեկ ոտք, երկու ոտք, երևի աչքիս է երևում։ Առողջացիր ու հերիք է դեմքը ծամածրես։ Ասում եք մի դույլ պաղպաղակ է կերել ու հիվանդացել է։ Հիվանդ վիճակում ձեռը թրջող սարքի վերածվել չի կարող։ Վայ, ահա որ է, տատիկը կարող է տեսնել նրան։ Արագ վազենք տուն։ Տուրբոզավրեր, առաջ։ Հիվանդ լինելն ինձ նույնիսկ դուր է գալիս։ Բոլորը խնամում են, անհանգստանում են քո մասին։ Երևի մի շաբաթ էլ հիվանդ մնամ։ Ուրեմն սա է մեր հիվանդը։ Բարեկամս, ես շատ հիվանդ եմ։ Ամեն ինչ պարզ է, ձեռը շտապօգնության կարիք ունի։ Խնդիր չկա, հիմա կկազմակերպենք։ Էյ, ինչ եք անում, ինձ ուր եք տանում։ Միլիոնավոր տարիներ դինոզավրերը եղինջը որպես դեղաբույս են օգտագործում, օգնում է բոլոր դեպքերում։ Չէ, ինչ եղինջ, չեմ ուզում։ Բաց! Խնդրեմ, ասում էի, չէ, հիվանդը մի անգամից առողջացավ։ Հիվանդությունը սպասելի նահանջեց։ Գտա, վերջապես ակնոցս գտա։
Ինչ լավ է, հիմա նորից ամեն ինչ տեսնում եմ։ Չի կարելի ծիծաղել հիվանդ դինոզավրերի վրա, պարզ է։ Սեղմիր դրանց վել կոճակնում, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Արզը, ձեր մեքենան միայն կատուների համար է, այ մեր նուրիշ է։ Իսկ մենք, մենք էլ թրջող սարք ունենք։ Հին մոդել է, նադարյան։ Ինչ։ Բա, իսկ ինձ ծննդյան բացառիկ նվեր են խոստացել, մի բան, որ դուք չունեք։ Իրոք, և ինչ։ Տնանք ծառի վրա, մեծ ու գեղեցիկ։ Բա, եթե խելոք լինեք, ձեզ էլ կհրավիրենք, դեռ կտեսնենք։ Այդ ես եմ Հնադարյան, թե և ճիշտ է, ինչ որ չապով։ Ձեր, ուշադրություն մի դարձրու, ուղղակի նրանք պարոտախոս են, կարծում եմ, նրանց պետք է լավ դաս տալ։ Համաձայն եմ, բայց ինչպես։ Ինքները սարի վրա տնակ կկառուցենք, որ էլ չբարձրանան, իսկ ընկերները կօգնեն մեզ։ Հա, խնդիրը բարդ է, բայց անկարելի ոչինչ չկա։ Տնակի մասերը կարելի է ստանալ տպիչով, բայց հետո դրանք պետք է հավաքել։ Լավ, ամեն ինչ հերթով։ Ձեր, դու հարմար ծառ ընտրիր, Տոր, մաքրիր ծառի շրջակայքը, դու զբաղվիր տան մասերով, անկին դրանք կբարձիմ թափքին, իսկ թրակը կավակի տնակը։ Տուրբոզավրեր առաջ։ Որ մեկն է գալիս, թաքնվեք։ Նայիր, հետաքրքիր է, ումն է։ Իսկ դու ինչ ես կարծում, ապրես, լավություն արեցիր։ Բայց ինչ եմ արել։ Իսկ ով հորինեց, որ ինձ տնակ են նվիրելու։ Հիմա նրանք տնակ ունեն, իսկ ես ոչ։ Բայց եթե կոտրենք, նրանք էլ ոչինչ չեն ունենա։ Վատ միտք չէ։ Հիմա նրանք կկոտրեն մեր գեղեցիկ տնակը։ Հանգիստ, ես մի միտք ունեմ։ Սա ինչ է, երևի քամինը։ Ահ, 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 ահ,
ես հյուր կընդունեք։ Բայց դուք ասացիք, որ ձեր տնակն եք ունենալու։ Ոչ մի տնակ էլ չի լինի, Ֆեդյան ամեն ինչ օրինել է, իսկ ես միշտ երազել եմ նման տնակի մասին։ Դե լավ, բարձրացեք։ Բայց սրանից հետո հիշեք, խաբերը լավ բան չէ։ Հիմա մենք ծառի վրա տնակ ունենք, իսկ Բորյան ու Ֆեդյան չունեն, դա անարդար է։ Մենք դա կուղենք, ընկերներ, գործ կա, լսում եք։ Ձեր տնակը շատ լավն է, մենք էլ կուզեինք ունենալ։ Երկու տնակ ինչներիդ է պետք։ Ինչ? Դուք արդեն ունեք ձեր տնակը, ահա նայիր։ Իրոք, սա ուղակի հրաշք է, ուրա։ Ոյ, ոյ, ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել։ Սեղմիր գրասվեր կոճակը։ Չեմ հասկանում, ինչու ես նրան նկարում։ Ուղղակի պարապում եմ։ Տեսնում եմ, բայց ուրիշ կերպ էլ կարելի է պարապել, օրինակ ինձ նկարելով։ Սկսվում է։ Իսկ ինչ կա որ, նախ ես գեղեցիկ եմ, երկրորդ ես շատ գեղեցիկ եմ, և երրորդ այ… Ուրիշ, անելիք չունես։ Ձեր վերջերս նոր ոսպնյակ է իր տեղադրել, չես ուզում փորձարկել։ Հենց դա էլ ուզում էի անել։ Ուրեմն հրաշալի է, բաց թող նրան։ Լավ, նայենք, ինչ ենք տեսնում։ Այդպես, ինձ թվում է այս ծառը շուտով կտապալվի։ Սա ինչ է, որտեղից հայտնվեցիր։ Ոչ, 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 պետք չէ, հիմա ինչ անեմ ձեզ հետ։ Այ, ախ, ո, այ, ախ, այ, ախ, այ, ախ, Ուրեմն ծառը թեքվել է, բույնն էլ հետը։ Այո, ձագերն արդեն բնից ցած են ընկնում, եթե ես այնտեղ չլինեի, նրանք կսատկեին։ Կարծում եմ պետք է գնանք ու տեղում տեսնենք, թե ինչ է կատարվում։ Վախենամ ծառն իրոք չի դիմանա։ Իսկ կարող ենք նորից տնկել։ Կարծում եմ դա հնարավոր է։ Վերջ տուր, մենք քեզ վնաս չենք տա։ Կարծում եմ նրան բացատրելը դժվար կլինի։ Վերջ դուր։ Տեսնում եք, նա թույլ չի տա, որ ինչ-որ բան անենք։ Ուրեմն պետք է նրան խաբելով ծառից հեռացնենք ու կողպենք, որ մեզ չխանգարի։ Ստեփան Պետրովիչից կարելի է կատվի վանդակը վերցնել։ Ճիշտ է։ Անհանգստանում էի ձագուկների համար։ Ինչ արած, պետք է համբերել։ Հիմա արագ ամեն ինչ կվերջացնենք ու քեզ բաց կթողնենք։ Տուրբոզավրեջ, առաջ։ Լսեք իմ հրամանը, ձեր ձագուկներին բնից դուրս անիր։ Դոր, մենք ես հետ նոր փոս կփորենք։
ինձ եք մոռացել։ Ով ասաց։ Դու կհետևես մայր թռչունին։ Տրակ, դու կպահես ծառը, իսկ մենք կփորենք արմատների տակ։ Դու ծառը կփոխանցես անկին։ Մենք այն կտեղափոխենք ու կտնկենք նոր տեղում։ Կարող եմ բաց թողնել։ Խեղճն այնպես է տանջվում։ Մենք վերջացրինք։ Բաց թող թռչունին։ Դա, գնանք էստեղից, թող չանհանգստանա։ Իմ կարծիքով ամեն ինչ շատ լավ ստացվեց։ Ձերը ստոգեց իր նոր ոսպնյակն ու փրկեց զակոկներին։ Բայց մենք էլ մասնակցեցինք, չէ՞։ Բոլորս էլ մասնակցեցինք։ Հա, բայց ինձ քիչ էր մնում կցահարեին, ինձ վտանգ էր սպառնում։ Ծիծաղելու ինչ կա։ Ես ճշմարտությունն եմ ասում։ Դո, հաստատիր, Տորին էլ բաժին հասավ։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերի նոր սերիաները։ Ահա, հիմա նորից կարելի է ֆուտբոլ խաղալ, եթե թրակն իհարկե նորից գնդակին չկանգնի։ Պետյա, նայիր երկանքին, այս ամենն ինձ բոլորովին դուր չի գալիս։ Չլինի թե անձրևից ես վախենում։ Իհարկե ոչ։ Բում։ Մանկապարտեզ է ասնիվ խոսք։ Ոչինչ, հիմա Պետյան ու Կատյան կգան ու մենք կխաղանք։ Ոնց մարդե անձրև է սկսվում։ Չէ, հա, երկար չի տևի։ Ձեր, չես նայի երկինքը երբ է պարզվելու։ Ձեր, քեզ հետ ամեն ինչ կարգին է։ Հա, չէ, ընդեղ փոթորիկ է, սև մրկահողմ, որն իր ճանապարհին սրբում տանում է ամեն ինչ, և այն այս կողմ է շարժվում։ Պետք է թաքցնենք բազան, որպեսզի մրիկը չվնասի։ Դե, դա պարզ է, իսկ մեր ընկերները, նրանց հետ ինչ է լինելու։ Խուճապի չմատնվել, մենք անպայման կգտնենք Պետյային ու Կատյային ու կզգուշացնենք նրանց։ Պետյա, Կատյա, լսում եք։ Թաքնվեք անվտանգ տեղում, մրկահողմ է մոտենում, շուտով ձեզ մոտ կլինենք, ձեր կոորդինատները մեզ մոտ են։ Արագ, մրկահողմը դեպի քաղաք է շարժվում։ Պետյա, պետք է տատիկին զգուշացնենք և հարևաններին։ Ինչ լավ է, որ ձեզ հանդիպեցինք, մրկահողմն այս կողմ է շարժվում։ Ինչ? Անպայման մի տեղ թաքնվեք, օրինակ նկուղում։ Ինչ ամպրոպ է, ահա որ է։ Տատիկ, սա ոչ թե սովորական ամպրոպ է, այլ մրկահող։ Պետք է թաքնվենք նկողում։ Գնամ Իպոլիտի հետևից։ Բարսիկ, բարսիկ, տեսնես սուր կորավ։ Կարծում ես արդեն նկողում է, դե լավ գնանք։ Կենթանին վտանգի մեջ է, տուրբոզավրեր, առաջ! Միյու! Միյու!
Տունը չի վնասվել, միայն ցախանոցն է փլվել։ Հա, սա մաքրելու համար երկար ժամանակ է պետք։ Ինչու երկար, իսկ մենք ինչի համար ենք։ Դու ճիշտ ես, ես ու անկին կհավաքենք տապալված ծառերը։ Տոր և դո, հավասարեցրեք հողը։ Տրակ, հավաքիր փայտի կտորներն ու վերանորոգիր ցախանոցը։ Ձեր։ Ես կօգնեմ տրակին վերանորոգել ցախանոցը։ Կարևոր ցուցումներ կտամ։ Շատ շնորհակալ եմ։ Ուրեմն ոչինչ չեմ անի։ Եվ ընդհանրապես ես օգնել եմ։ Կատվին եմ փրկել, քիչ էր մնում քամին ինձ էլ նրա հետ տաներ։ Դե լավ, հանգստացիր։ Դուր բոզավրեր, առաջ։ Ես բերեց, ֆոտորիկը մեզ համարյա չի վնասել։ Իրոք որ։ Միայն թե չեմ հասկանում, ինձ թվում է ցախանոցն ավելի փոքր էր։ Իմ կարծիքով ոնց կար էնպես էլ մնացել է։ Ես որ տարբերություն չեմ տեսնում։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Ողջույն, ուր եք գնում տղաներ։ Գնում ենք արշավի իսկական զբոսաշրջիկների նման։ Ճաշից չուշանակ, զբոսաշրջիկներ։ Արշավը լավ բան է, բայց այսօր ընտրև են խոստացել։ Ոչինչ, մենք վրան ունենք։ Ջրակայուն։ Դեռ շատ կա, վրանը ծանր է, փոքնել եմ։ Դիմացիր, իսկական զբոսաշրջիկն իր վրանը մի շաբաթ էլ կարող է տանել։ Այ, հիմա էլ անձրև է գալու, Կատյան զգուշացնում էր։ Լավ, վրանն էստեղ կդնենք։ Շշմելու է, իսկական արշավ։ Տեսնես զբոսաշրջիկներս ինչ վիճակում են։ Երևի թրջվել են։ Խորն է, իսկ մենք լողալ չգիտենք։ Ուզում եմ տուն գնալ, ճաշի ժամն է։ Հանգիստ, կերն էստեղ կպնտրենք, կղզու վրա։ Այ, արդեն ճաշի ժամն է, իսկ տղաները դեռ չեն եկել։ Ես սկսում եմ անհանգստանալ։ Գնացեք նրանց հետևից, ախր դուք անտառը լավ եք ճանաչում։ Իհարկե, Նորա Մարոքուր, հենց հիմա։ Գարկանդակներն էլ տարեք, գուցե նրանք քաղցած լինեն, համ էլ դուք էլ կուտեք։ Շնորհակալություն, շուտով կգանք։ Ճաշելու էլ չեկան, մի խոսքով պետք է գտնենք նրանց։ Ձեր, մեր հույսը դու ես։ Փերկարար տերոդակտիլը պատրաստ է թռիչքի։ Ես լապտեր եմ վերցրել ու կողմնացույց։ Կողմնացույցը չեն ուտում, ես ուտել եմ ուզում։ Պարզ է, խնդիրը բարդ է։ Խնդիրը բարդ է, բայց անհնարին ոչինչ չկա։ Նայեք, սա կղզյակն է, էստեղ Բորյան ու Ֆեդյան են, շուրջը ջուր է, էստեղ լիճն է, մենք ջրանց կփորենք և ջուրը դեպի լիճը կհոսի։ Դուք ամեն ինչ տեսակ, տարերային աղետ, ջր հեղեղ, զբոսաշրջիկները կտրված են մայր ցավակից։ Հանգիստ ձեր, մենք արդեն ամեն ինչ մտածել ենք, հիմա կսկսենք Բորյային և Ֆեդյային փրկելու օպերացիան։ Իսկ առայժմ ես կարկանդակներ նաղետի գոտի հասցրու։ Ահ, եթե այստեղ տատիկի կարկանդակներից լիներ։ Ահ, ջրանց կսկսենք փորել լճից, անկի հեռացրու տապալված ծառաբունը, որ չխանգարի։ Բուլ, Տոր, փորեք ջրանցքը։ Ձեր, դու վերևից ամեն ինչ տեսնում ես, ցույց տուր ուղությունը։ Նա, փորեք իմ ուղությամբ, ուղիղ դեպի արևմտյան հյուսիսարևելք։ Տուրբոզավրեր առաջ։
ծառի մեջ ինչ-որ կոշտ բան կա, երևի քար է։ Պետք է հանել քարը, շրջանցելով շատ երկար կստացվի։ Դրակ, քո օգնությունն է պետք, օգնիր բուլին։ Ապրես, դրակ, մնացածն ինքներս կանենք, Բորյան ու Ֆեդյան քեզ չպետք է տեսնեն։ Բայց ես էստեղ մենակ կձանձրանամ։ Ես կմնամ քեզ հետ, կնայենք թե ջուրը ոնց է հոսելու։ Շնորհակալություն, իսկ ինչու փրկարարներն այդքան շուտ հեռացան։ Հիմա ինչ է, ուսապարկերը մենք ենք տուն քարշ տալու։ Հիմա ինքնակառավարվող փրկարար տաքսին կմոտենա։ Հետո եկան փրկարարները ու փրկեցին մեզ։ Նրանք մեզ ուղաթիռից նույնիսկ կարկանդակներ էին նետու։ Համարյա քո կարկանդակների չափ համեղ էին, նորամորաքույն։ Սեղմիր, գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Ահախ, ինչ օգնականներ ունեմ, ապրեք երեխաներ։ Կարծում էի, մինչև տոնավաճառը չեմ հասցնի հավաքել։ Հրաշալի բերք է, տատիկ։ Լավագույն բանջարեղենի համար գլխավոր մրցանակը քոնն է։ Դա դեռ կտեսնենք։ Այս տարի ես այնպիսի կարտոֆիլ եմ աճեցրել, որ… Ձեր կարտոֆիլը լավն է, բայց մանր է։ Մանր? Իմ կարտոֆիլը? Ձեր երկուսի կարտոֆիլն էլ լավն է, իսկ հաղթողին կորոշեն տոնավաճառի այցելուները։ Ոչ, բոլորը տաքստոց մտեք։ Աստված, իմ ինչ ուժեղ քամի է։ Սա երեկվա քամու գործն է։ Սարսափելի է։ Խնդրեմ, իսկ ես այնքան էի տանջվել, հիմա ամբողջ բերքն ինչ եմ անելու, ամեն ինչ կպչանա։ Տատիկ, մի վշտանա, վստահ եմ, որ տաղավարները կվերականգնեն։ Եվ ես նույնիսկ գիտեմ թե ով։ Երեկ, ինչ էր կատարվում, ինչ էր կատարվում, ինչ քամի բարձրացավ, հազիվ հասցրինք թաքնվել, անտառում այնքան ծառեր են տապալվել։ Իսկ քաղաքում քամին պոկել է տոնավաճառի համար կառուցված տաղավարները։ Տատիկն այնպես էր պատրաստվում, բանջարեղեն էր աճեցրել։ Բանջարեղեն, որտեղ է բանջարեղենը։ Բանջարեղենի հարցով մենք կօգնենք։ Ոմանք արդեն վաղուց պետք է սկսեին հետևել իրենց սննդակարգին։ Ավելի լավ է եկեք օգնենք վերականգնել տոնավաճառը։ Մենք պետք է ոչ միայն վերականգնենք, այլ ավելի լավը դարձնենք։ Ձեր, ասում ես քամին ծառեր է տապալել։ Օհո, մենք այս ծառերը պետք է շինանյութ դարձնենք։ Դրակ, ծառաբները մաքրիր տերևներից, Տոր, սղոցիր գերանները, տուրբոզավրեր առաջ։ Հիմա պետք է առանցին դասավորենք հաստ ու բարակ գերանները։ Աստերից կսարքենք հենասյուներ, բարակներից ծածկեր ու տանիքներ։ Հրաշալի է,
հիմա սպասենք երեկոյին, մենք կմեկնենք քաղաք ու նոր զաղավարներ կկառուցենք։ Այ քեզ բան, այստեղ ոչ թե քամի այլ իսկական փոթորիկ է եղել, այն էլ ինչ փոթորիկ։ Բուլ, Անկի, գերաններն այնտեղ դարսեք։ Նախ պետք է մաքրենք հրապարակը, հետո տորը հողում անցք կբացի, իսկ թրակը կամրացնի հենասյուները, դրանց վրա կտեղադրենք տանիքը պահող գերանների հետ միասին, տուրբոզավրեր առաջ։ Բուլ, ավերված տաղավարները մի կողմ հրիր, տոր, թրակ, տեղադրենք հենասյուները, Անկի, փոխանցի շինանյութը։ Աշխատանքը բարդ է, բայց անկարելի բան չկա։ Հոյակապ է, իսկ էստեղ ավելի համաչափ։ Ուղահայաց։ Հրաշալի աշխատանք է, այս տաղավարներին ոչ մի քամի էլ չի սպառնա։ Ոչ էլ անձև։ Աղբի մասին մոռացակ։ Ճիշտ որ, պետք է քանդել ավերված տաղավարները, առանձին դարսել մեր տեղական կառուցվածքն ու կտորը, հետո դրանք կուղարկեն վերամշակման։ Դրանից էլ հեշտ բան։ Դո, մենք ամեն ինչ կանենք, իսկ դու երեխաներին տուն տար, ընթրիքի ժամն է։ Հետևանքները վերացված են, բոլոր տաղավարները վերականգնված են անհայտ շինարարների բրիգադի կողմից, նրանք իսկական հերոսներ են։ Անհայտ հերոսներ, բայց հեռուստացույցով մեզ ցույց չեն տա։ Մրցանակ ստանալը միշտ էլ հաճելի է։ Գլխավոր մրցանակը կիսեցին երկուսիս միջև, և դա արդարացի է։ Այո, դուք լավագույններն եք, պեճա միացրու հեռուստացույցը, հիմա լուրերի ժամն է։ Կամուց ավերված տաղավարները վերականգնեցին ռեկորդային ժամկետներում, ամառվա բարիքներ տոնավաճառը բացված է։ Հե-հեյ։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Աստված իմ, այսքան թրթուր մեզ մոտ որտեղից։ Խայտարակություն, ձեր թրթուրները խժռել են իմ ամբողջ ազդվավորի։ Բայց ով ասաց, որ սրանք իմ թրթուրներն են։ Որովհետև ինքներդ ասացիք, որ ձեզ մոտ են շատացել։ Որ այդպես է, երեխաներ, գնացեք խանութ թրթուրների դեմ միջոց գնելու, իսկ ես մի երկու ժամ կհանգստանամ։ Պատկերացնում եք, թրթուրները հսկայական են, իսկ հարևանը դուրս է թռչում ու գոռում, խայտարակություն, խայտարակություն։ Ուրեմն այգում թրթուրներ են հայտնվել, իսկ հարևանի մոտ խայտարակություն է։ Պատկերացնում եք, թրթուրները հսկայական են, ձերն արդեն ամեն ինչ պատմեց։ Նստեք, գնանք խանութ թրթուրների դեմ միջոց գնելու։ Դե ես էլ կընկերակցեմ։ Ուրա, գնում ենք խանութ։ Ես միր միտք ունեմ։ Ինչ,
արդեն հասան։ Իսկ ուր է խանութը։ Ինչ եք կարծում, գուցե գույնս փոխեն։ Կարմիրը հիմա ոչ այնն է։ Հիմա ինչ, ամեն ջրափոսի առաջ պիտի կանգ առնենք։ Չէ, կարծում եմ կապույտն ինձ ավելի կսասեն։ Հայրիկս ասում էր, որ մեր աշխարից ոչինչ չի կարելի էստեղ բերել, դա շատ վտանգավոր է։ Ոչ մի վտանգավոր բան չկա, մեր աշխարում այս բույսը թրթուրների դեմ լավագույն միջոցն է։ Ախր սա ջրել է պետք։ Ինչ, էլի թրթուրներ? Ենտեղ միջոցը դարպասն է կերել։ Ինչ միջոց? Կերաշ հա։ Իսկ ես կա դրա ամենա լավն է ստացվել։ Նայեք ինչ անկյունից է։ Սա գիշատիչ բույս է, մարդկանց համար այն շատ վտանգավոր է, պետք է հողից հանել ու ետ տանել մեր աշխար։ Տուրբոզավրեր, առաջ։ Ռապ, դու կպահես ճյուղերը։ Անկի, կերովդ կբռնես ու կիջեցնես ներքև։ Դոր, կփորես արմատները։ Անհնարին ոչինչ չկա։ Երեխան վտանգի մեջ է։ Ձեր դարբույսը հետ մեր աշխար։ Մենք կնորոգենք դարպասը, քանի տատիկը չի արթնացել։ Սեղմիր գրանցվել կոճակը ու նայիր տուրբոզավրերին նոր սերաները։ Գլխավոր ճանապարհի հատվածներից մեկում ճանապարհային աշխատանքներ են անցկացվում, այդ պատճառով էլ ճանապարհներին խցանումներ են։ Վերջ տպեց։ Ոայ տատիկ, ինչ է պատահել։ Ատա մսեց հավում։ Պետք է շտապ գնալ բժշկի։ Ահ, ավտոբուսից ուշացա։ Ճանապարհներին էլ խցանումներ են, իսկ հիմա էլ ոչ մի տեղ չեմ հասցնի։ Մի անհանգստանա տատիկ, բժշկի մոտ կհասցնենք։ Թոյակապե, թոյակապե, այ հիմա այնքան էլ լավ չէ, բայց միևնույն է վատ չէ։ Դու տաղանդ ես։ Մեր տատիկին օգնություն է պետք։ Պետք է նրան արագ քաղաք տանենք բժշկի մոտ։ Գտանենք ոչ միայն արագ, այլև գեղեցիկ։ Ձեր թռչող ուղեցույցը միշտ պատրաստ է։
Այդպես, այդպես. Այդ ինչպես. Կաղաք եք մեկնում. Այդպես, այդպես. Իսկ մեքենանով է վարելու։ Իրոք, մեքենանով է վարելու։ Միան հանգստանա, տատի, մեքենան ինքնակառավարվող է։ Ինչիր ասես չեն հորինի։ Ահ, դու խոզարկուիստ ես է, ոչ մի խնդիր. Շրջադարձից չեր երևում. Խնդիր չկա, մեզ ուղակի օգնություն է պետ։ Ասում էի, չէ, ճանապարհային աշխատանքներ են, խցանումներ։ Ախ, ադամս, մի ուզվի, տատիկ, ամեն ինչ լավ կլինի։ Ցածի չիր կընկնես։ Ուրա։ Մենք խնդիրներ ունենք, խցանումներ են, ճանապարհի փոսը, տատիկի ատամը։ Բարեկամներ, ձեր օգնությունն է պետք։ Տուրբոզավրեր, առաջ! Բուլ, դու կթափես ավազի կույտը, Տոր, դու խրամ կփորես, Ֆրանկ, դու ճանապարից կհեռացնես խողովակներն ու կշարես խրամի մեջ, Անկի, դու պետք է խողովակները պատես բետոնի ծածկույթով, սկսեցինք! Երեխաներ, ահա իմ նշանավոր մեղրով տորթը։ Ուրա։ Լավ հասանք բժշկի մոտ, չէ՞ տատիկ։ Ադամս էլ բոլորով ինչի ցավում։ Ինչ գեղեցիկ վարդագույն մեքենա էր։ Ալո, ալո, դուք ինձ լսում եք, ավտոտնակից է, վաղն ինձ ինքնակառավարվող տաքսի ուղարկեք, վարդագույն։ Ինչ, ինչ, ինչպես? Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Հիմա դու, փորձի, կեզ դուր կգա։ Լավ, եթե ասում ես։ Գուցե հերիք է, տրակ, չես ուզում վերջապես անջատել։ Ես փորձում եմ։
Այ դիտման ես անում։ Իհարկե ոչ դոր։ Ուղղակի սրա կոճակներն ենք փոքրիկ են։ Երևում է չենք կարող քո մեքենայով խաղալ, Պետյա։ Ես էլ ուզում եի ավտո արշավ կազմակերպել։ Լսեք, եկեք իսկական ավտո արշավ կազմակերպենք։ Բայց մենք չենք կարող քշել անտարում, ոչ էլ մայրուղով, դա վտանգավոր է։ Մտածեցի, մենք ճանապարհ կառուցենք ավտո արշավի համար։ Այո։ Կարծում եմ այստեղը բավական է ճանապարհ կառուցելու համար։ Ահա, նայեք։ Բայց շատ գործ ունենք անելու։ Ստիպված ենք հարթեցնել հողը, արմատախիլ անել կոճղերը։ Ականջներից չեմ հավատում։ Իսկ բույսերը։ Իմիջայլոց այստեղ հովտաշուշաններ են աճում։ Որտեղ են։ Ճիշտ է, տարվայս եղանակին չեն ծաղկում, բայց դա չի նշանակում, որ դրանք չկան։ Հովտաշուշանները վերացող տեսակ են, իսկ մենք պետք է հոգանք բնության մասին։ Անհնարին ոչինչ չկա, Կատյա։ Բույսերը կտեղափոխենք հողի հետ միասին։ Բուլ, դու արմատախիլ կանես կոճղերը, Անկի, դու կտանես դրանք։ Տոր, դու կփխրեցնես հողն ու կշտկես անհարթությունները։ Դո, դու կհարթեցնես մայրուղին։ Թրակ, դու Կատյայի հետ կտնկես բույսերը։ Իսկ Զերը… Զերը հանգստանում է։ Բայց ինչու՞։ Որովհետև դա ձեր ճանապարհն է, չէ՞ որ ես մեքենա չեմ, ոչ էլ ռոբոտ, ես չեմ կարող ավտոարշավին մասնակցել։ Դու կարող ես մրցավարը լինել, Զեր։ Իսկապես, ես մրցավարն եմ։ Լսեցիք, ես մրցավարն եմ, ես ամենագլխավորն եմ։ Տուրբոզավրեր առաջ։ Ուշադրություն, առաջ։ Լավ, մենք հաղթեցինք։ Դա անարդար։ Եթե ինձ ճանապարից դուրս չգցեին, ես կարող էի առաջինը լինել։ Բայց դու էլ մեզ էի հրում։ Ամեն դեպքում Դոն չէր խորամանկում։ Ինչ ես խոսում, Թրակ, հա՞։ Ինքդ էլ գիտես, Թորն ու դու ամեն ինչ սարքեցի։ Մրցավարն ամեն ինչ տեսել է։ Կարծում էի, այդպես ավելի հետաքրքիր կլինի։ Ոչ, հետաքրքիրը, երբ ամեն ինչ ազնիվ է։ Դե հա, ես… մենք սխալ էինք։ Գիտեք ինչ, եկեք ազնիվ մրցում կազմակերպենք, օրինակ, դինոզավրերի վասք, ինչ կասեք։ Պատրաստ, ուշադրություն, ուշադրություն… Դե իհարկե Թրակն է հաղթելու, նրա ոտքերն ամենաերկարն են։ Թրակ, հոչի վնասվեցի։ Ամեն ինչ կարքին է, դա շարունակում ենք մրցումը։ Հաղթեց ընկերությունը, հրաշալի մրցավազքեր։ Գիտեք, մտքովս ինչ անցավ, կարելի է թրիչքի մրցումներ կազմակերպել։ Այո, հաղթողին էլ մի լավ մրցանակ տալ։ Ինչու եք ծիծաղում, ինչ ասացի որ… Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Ա
հրաշալի առավոտ է։ Ճիշտ որ, իսկական ֆոտոշարք անելու ժամանակն է։ Դոն ծաղիկների հետ, դոն անտառում, դոն ճահճում։ Որտեղ? Ոչ մի դեպքում։ Էհ, ափսոս, ինչ տպավորիչ կադրեր կստացվեին շուրջը հողաթմբեր գորտեր։ Բազա, բազա, ընդունեք, արտակարգ իրավիճակ, գալիս ենք ձեզ մոտ, ոչ մի տեղ չգնաք։ Ինչ է պատահել։ Լուրերով ասացին, որ նոր ճանապարհը բլրի կողքով են կառուցելու, անտառի միջով։ Պետք է ցույց տուր։ Ընդունվել է որոշում, նոր ճանապարհը կառուցել շրջանցելով բլուրը անտառի միջով։ Մի քանի տասնյակ ծառեր կվերատնկվեն, բնությանը վնաս չի հասցնի։ Ուրեմն ճանապարհը մեր բազայի կողքով է անցնելու։ Ու մենք էլ չենք կարողանա դուրս գալ։ Այս շրջադարձ։ Ամեն ինչ վերջացավ։ Պետյա, Կատյա, մնաք բարով, մենք երջանիկ էինք միասին, բարով մնաք ծաղիկներ, անտառ, ճահիճ, արեք գալ։ Ձեր, սպասիր, դեռ ամեն ինչ կորած չէ, մի միտք կա։ Մենք թունել կկառուցենք, ու ճանապարհը կանցնի ոչ թե բլրի կողքով, այլ միջով։ Ուրեմն կարող ենք ամեն ինչ ուղել, ու ես նորից կկարողանամ թռչել։ Իհարկե, խնդիրը բարդ է, բայց անհնարին ոչինչ չկա, բայց պետք է սպասենք մինչև երեկո։ Բոլոր աշխատողները կգնան տուն, իսկ մենք կսկսենք շինարարությունը։ Ինչին ենք սպասում, արդեն երեկո է, թունել կառուցելու ժամանակն է։ Մի անհանգստացիր ձեր, կհասցնենք։ Բուլ, հավաքիր բազան, ժամանակն է։ Տուրբոզավրեր առաջ։ Անկի, բետոնե սալիկներն ուրիշ տեղ փոխադրի, այ ընտեղ տեղ կա։ Հիմա տեղանքը մաքրենք քարերից, տրակ դա քո գործն է։ Իսկ քարերն ուր դնեմ։ Ոչ շատ հեռու, դրանք մեզ դեռ պետք են գալու։ Կարելի էր և ավելի խնամքով, այս քարն օրինակ ծուր է դրված։ Մյուս անգամ քարերը դու կտեղափոխես, ցույց կտաս ճիշտ ձևը։ Ձեր, քեզ համար առաջադրանք կա, հետևիր ճանապարհին, և եթե մեկը հայտնվի, ազդանշան տուր։ Տոր, հիմա քո հերթն է, սկսիր փորել թունելը։ Բուլ, հավաքիր մանր քարերն ու ավազը և բարակ շերտով տարածիր ճանապարհով մեկ։ Տագնապ, ես ոզնի տեսա։ Ձեր, ոզնին մեզ չի խանգարի։ Միրոք, պարզապես ասացիր, եթե ինչ-որ մեկը հայտնվի, շարունակում եմ հետևել։ Դե ինչ ժամանակն է, դո, երբ ամբողջովին մտնի, լուսարձակներով կօգնես մյուսներին։ Տուրբոզավրեր առաջ։ Դու փորձիր լույսը գցել հենց թունելի մեջ, լավ չեմ տեսնում, քիչ է մնացել։ Հիմա պետք է այն քարերով ամրացնել թունելի մուտքը, պետք է նշան կախել, որի վրա գրված է թունելի բարձրությունը։ Ձեր, թռիր բազա ու տպիր նշանը տպիչով։
Արավոտյան նոր մայրուղու շինարարները թունելի մուտք են հայտնաբերել։ Գուցե դա գիտնականների համար մինչ օրս անհայտ հինավուրց քարանձավ է։ Այժմ մայրուղին կանցնի ուղիղ բլրի միջով, և անտառը չի վնասվի։